երբ Գերմանիայում վերջերս հարցում էին արել, թե որ պատերազմ լինի, օրինակ Գերմանիայի վրա հարձակվեն, կգնաս քո երկիրը պաշտպանելու, հարցված գերմանացիների 50+ ավել տոկոսը ասել էր ոչ։ Ոչ, դա այն Գերմանիան է, որ երկու աշխարհամարտ է սկսել ու գրավել աշխարհի, չգիտեմ, 1/3 ինչ-որ պահերի։ Դե ասեք շատ կարևոր է, թե ինչու։ Հիմա երբ որ պատերազմներ են լինում միշտ, Սովետական միությունը երկրորդ աշխարհամարտ հաղթած գլխավոր ուժը եւ ամենաշատ զոհ տված, ավելի շատ փախուստներ եւ դավաճաններ է ունեցել, քան հերոսներ։ Բոլոր պատերազմներում միշտ այդպես է, ավելի շատ մարդիկ փախնում են, քան մարդիկ ընտրում են հերոսություն, այսինքն հերոսությունը ինչ է, ինքնազոհությունը։ Բայց այդ ուժերը, որոնք սեփական տեսակի շահ են սպասարկում, դավաճանության մասին այնց են անում, որ հանրությունը չիմանա, բայց հերոսության եզակի դեպքը նույնիսկ դա ճոխացնելով, նույնիսկ դա մի քիչ իրականությունից շեղելով ներկայացնում են հանրությանը, որ սա է մեր տեսակը, մեր իրական դեմքը։ Արժեքը սա է, այո։ Հիմա օրինակ ես մինչև հիմա հիշում եմ Հունան Ավետիսյանը, որը սովետական տարիներին հերոսացրել էին, իր մարմնով փակում է թնդանոթի դիմաց, չէ, փրկելով իր մնացած զինակիցներին։ Եվ այսպիսի երևույթները, նույնիսկ եթե դրանք միֆական են, դրանք ստեղծվում են պետության այդ պայի քաղաքական իշխանության առաջնորդության կողմից, որպեսզի այդ հանրության այդ տեսակին ոգևորեն, ուժ տան, պայքարի ոգի տան։ Բայց այն տեսակները, եւ սա է նաեւ ցուցիչը, որ իրենք մերը չեն, որոնք թշնամական նարատիվներ են տարածում մեզանում, ասելով, որ Թուրքիան 80 միլիոն է, դու 3 միլիոն, Ադրբեջանը 10 միլիոն է, դու 3 միլիոն։ Բայց միևնույն ժամանակ իրենք չեն ասի, որ օրինակ Իսրայելը երբ որ 2 միլիոն էր, հարևան Եգիպտոսը 70 միլիոն, այն մյուս հարևան պետությունը, չգիտեմ, 20 միլիոն, այն մեկը քանի միլիոն, այդ բոլորին իրար հետ հաղթել է պատերազմում։ Հա, այդտեղ հեքիաթներ կհորինեն, այսինքն իրենք չեն ասի, որ այս քաղաքական իշխանության մասին է խոսքը, դրա համար մերը չի նաև։ Իրենք չեն ասի, որ գիտես ինչ, ամեն ինչ քեզինց է կախված, քո երազից, քո կամքից, քո ձգտումներից, քո աշխատանքից, քո սովորելու կարողությունից, ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ առանց սահմանափակման։ Նույնիսկ ԱՄՆ-ում դրան ձևակերպում էլ կար, sky is the limit, այսինքն աստված չես կարող դառնալ, բայց ամեն ինչ հնարավոր է, երկինքն է սահմանը։ Հիմա այդ առումով էլի երբ նայում ենք, այս իշխանությունը հստակ քարոզչություն անում անկարողության, թույլիկության, վախկոտության, վատը լինելու, որպեսզի նախ իր պատասխանատվությունը իր վրայից հանի, որ այդ ես չեմ, դուք եք, կգնեք կռվեք, հիմա լա նույնը որ ասում, որ հիմա ոնց են ծաղրում, հիմա որ ես նկատել եմ, երբ որ գնում են շրջաներ խոսում են մարդկանց հետ, մեկը հակադրվում է, վերջերս Կոմիտասում, մեկը հակադրվել էր իրենց, ասում էր բա որն է քո պատկերացած քարտեզ, կարծեմ այդ զրույցը տենց էր, թե հայրենիքը, նա այդ մարդը ասում է Կիլիկյանն է, այս այն է։ Սրանք հետո խոսքի մեջ ծաղրում են, ասում են այն, որ առանց զոհի, առանց զոհահողության ուզում են Կիլիկյան ունենան, ես ինչ ունենան, ու սենց իրար մեջ խոսում ծիծաղում են, սենց մարդկանց էինք հանդիպել։ Սրանք հայկական տեսակին ծաղրող, էլի միջակություն քարոզող, դրա համար նույն պետական համակարգում, որ որոշումների կայացման պաշտոններում դուք նայեք, առանց բացառության եմ ասում, միջակություն են համատարած։ Այնտեղ չկա մարդ, որը գաղափարական է, որը աշխարհընկալումով է, որը պատրաստ է օրինակ չունենալ այդ պաշտոնն ու այդ փողը, բայց չհրաժարվել իր պատկերացումներից, իր արժե համակարգ, չկա այդպեսի մարդ, էլի եմ ասում, որոշումներ կայացնող մակարդակում ամբողջ պետական համակարգը։ Դրա համար է Փաշինյանը վստահ ասում, բոլորին փչացնելով, իրեն հանցակից դարձնելով, ես եմ կառավարությունը, ով որ իմ քաղաքականությանը ворթեգրած դեմ է, թո դուրս գա։ Քանի հոգի է հրաժարական տվել, ոչ մեկ, այդ մարդիկ, ես հիշեցնում եմ այդ մարդկանց։ Ինչի որ ասեց ու սա պարկեր են։ Երբ որ հայկական իշխանություն եկավ Հայաստան, իսկ դա գալու է։ Նույնիսկ եթե վատագույն սցենարն եմ ասում, նույնիսկ եթե Փաշինյանը մնա իշխանության, այս ընտրությունին, նույնիսկ եթե հայկական իշխանությունը գալու է, ու իրենք բոլորով
կրելու են պատասխանատվություն Փաշինյանի հետ հավասարապես, որտեղ ինքը առիթներ է եղել, ասել է. «Էս է իմ գիծը, եթե չէիք ջոկել իր քաղաքական թիմի անդամներին, էս է ճանապարհը։ Չեք ուզում դուս եկեք, ձեզով է բռնել»։ Ընտրել են մնալը, չէ՞։ Հետո մեզ չգան ասեն, երբ որ պատասխանատվության ժամը եկավ, իսկ դա գալու է։ Հարցերին պատասխան տալու, նաև դատարանի առաջ ժամը գալու է։ Չգան ասեն, տուն էինք պահում, երեխես հիվանդ էր, սոված էինք, էս ենք, բոլորիս մոտ կա այդ։ Մենք չենք գնացել գործակցության Փաշինյանի հակահայ հայկական շահեր չսպասարկող իշխանության հետ։ Եվ այստեղ ինչու եմ սա շեշտադրում, որովհետև այսպիսի վիճակներում, եթե դու ուզում ես դադարեցնես այդ վիճակը, ընդհանրապես պետք է չհամագործակցես, որը որ շատ-շատերը չեն անում։ Արեք, համագործակցեք։ Հետո էլ եմ ասում, ամեն մարդ իր որոշումների պատասխանատվությունը պետք է կրի։ Եվ իր գործողությունների, եւ իր անգործության ոչ մեկ, եթե նույնիսկ երկրային գետնի վրա չլինի, երկրային կյանքում, եթե հավատում են ինչ-որ մի բանի, որ այս ամեն ինչից հետո էլի մի բան կա, այդ տեղի է ունենալու անխուսափելիորեն։ Եվ սեփական տեսակից հրաժարումը, սեփական տեսակին, որը դավաճանություն է կոչվում, զոհողությունները, ասենք քո ծնողների, պապերի, այն որ սպանել են իրենց հողի տան համար, այդ ուրանալը, այդ ամենամեծ դավաճանության ամենամեծ դրսևորումն է։ Այդ նույն պատմական արդարության հետևից չգնալը, նորմալիզացնելը, Փաշինյանը ամեն օրվա ռեժիմով այդ անում։ Ինքը ամեն օրվա ռեժիմով մարդկանց Հայաստանում ապրող մարդկանց, դիտավոր չեմ ասում հայերի, ուզում է ցույց տա, որ դուք էս եք, էս անորակ եք, սենց եք։ Համաձայն չեք իմ հետ, քանի անգամ ասել է, չէ՞, ես տեղել եմ իր հետ համաձայն։ Վեր կացեք հեղափոխություն արեք, այդտեղ բարդ բան չկա իդեպ։ Եթե այդ անհամաձայնների թիվը շատ է եւ իրենք պատրաստ են, կռիվ անել պետք չի։ Քաղաքականության մեջ կռիվը ամենասխալ բանն է։ Ընդամենը դուրս գալ փողոց, ասել չէ, չենք ուզում այդ։ Ընդամենը։ Դա շատ քիչ բան է, որ դու կարող ես անել քո համար։ Ինչ-որ մեկի համար չի։ Ու էական չի այդ պահին թե այդ process-ն ինչ-որ մեկը կառաջնորդեն, չեն առաջնորդի։ Ընդամենը ու այդ առիթները շատ են լինում։ Երբ որ մարդիկ գան այս գիտակցության, ինչ-որ պահի այդ 100-200 մարդը կանգնեն դուրս է փողոցում խաղ եւ ասեն չենք ուզում այս ամեն ինչը։ Նույն այդ ոստիկանությունը, որ Փաշինյանի շահ է սպասարկում սիրով, ինքը ասելու է ես գնում եմ տուն, ստեղ անելիք չունեմ։ Ես վստահ ասում եմ ձեզ, բայց քանի դեռ դա տեղի չի ունենում, իսկ ինչի դա տեղի չի ունենում, այստեղ մի քարոզել կա, ընդդիմությունն էլ է տարածում, ընդդիմության մեջ շատերը, գուցե չգիտակցելով։ Հերիքա խոսեք, հենց գործ արեք։ Այս մարդիկ չեն ուզում հասկանալ, կամ էլի, եթե հասկանալով են անում դիտավորություն այստեղ, որ քաղաքականությունը հենց խոսույթն է։ Մարդուն պետք է բացատրես իր շահը, իր իրավունքը, մյուսը։ Այդ մարդիկ չգիտեն, այն ինչը հիմա խոսում ենք, շատ-շատերը չգիտեն այդ ամեն ինչի մասին։ Հիմա մեզ քանի մարդ է լսելու։ Քիչ, ասենք այդ հանրությունը 2-3 միլիոն է, կլսեն, չգիտեմ, լավ 100,000 օրինակ, ինչ որ պահի, ինչ որ ժամանակի մեջ։ Բայց մնացածներին, դրա համար ենք մենք անդադ խոսում, եթե մի խոսելով լիներ, մի ասելով լիներ այդ քարոզչությունը, հա, մարդկանց ինֆորմացիա հասցնել այդքան հեշտ լիներ, հենա կանեին էլի։ Այսինքն, այստեղ ի՞նչն է բանը։ Քաղաքականության մեջ խոսքը, խոսույթը առաջնորդության գլխավոր գործիքն է։ Եվ երբ ասում են հերիքա խոսեք, ելեք մի բան արեք, այդ մարդիկ կամ կրկնում եմ, եթե դիտավորությունը, եթե հասկանալով են դա անում, դիտավորյալ են անում, արժե զրկելու այս իշխանության դեմ գաղափարական կոնսոլիդացիան, կամ իրենք են տգետ, որովհետև քաղաքականությունը հենց խոսքն է, խոսույթն է, մարդկանց բացատրությունը, թե քո հետ ինչ են անում, վերջի վերջո մարդը բանական կենդանի է եւ դասական կենդանուց զատվում է դրանով, կոպիտ խոսքեր ունենք, ասում ենք անասուն, որտեղ մենք ասուն կենդանիներ ենք բանականությունով եւ մենք խոսքով ենք ավելի շատ բան կարող փոխանցել միմյանց հաղորդել, քան այլ բաներով, քան նույնիսկ գործողություններով եւ հետեւաբար այստեղ էլի թեմայից մի քիչ շեղվեցինք, բայց շատ կարեւոր է նույն էլի մեր այս խոսույթի համատեքստում խոսքը
եւ մարդկանց բացատրելը, թե ինչի մեջ ենք եւ որն է սրա ճանապարհը ելքը։